Նարմ կոմեդին 10 տարի առաջ ավելի պակաս ծիծաղելի էր, քան հիմա, էլի։ Ինչ որ պատկերացնում ենք, նկարեցինք։ Ինչ որ շատ վատ տեսախցիկով, բնակարանում, այս вообще ձերը չէ, ինչ է անում։ Միտեղ շատ էին հավանել, ասում են, հա, բայց չեն կարող ոչ մեկի անունը տանք։ Կարա լինի նույնը առանց անունը։ Թվում էր թե օրինակ ընդդիմադիր ալիքներին սա պետք է շատ ավելի հետաքրքիր լինի, չէ, բայց այդպես չէր։ Սրբազան շարժման մասին է։ Դու որոշեցիր միանալ շարժմանը, Սերգեյը կարծես ավելի пассив դիրքում է։ Ցանկացած շարժում, որը ուզում է փոխի ներկայիս իրավիճակը, արդեն հիմա ունի որոշակի վստահության կրեդիտ։ Եվ իհարկե կար Սրբազանի հանդեպ անձնական սիմպաթիա, նախարարությունները խնամի ծանոթ բարեկամներով լցնել, այլ իսկապես կարող, ունակ եւ ձգտող մարդկանցով երախեն մի դոմ աշխատում։ Առաջին դեմքը կարծում եմ իր այսպես փառքը վայելեց 2018-ից հետո, երբ մի քանի իրադարձություններ իրականացան քաղաքական կյանքում։ Երկար վերլուծում ենք բաներ, որ մենք կանխատեսել ենք, որ կատարվել է Վանգայի հետ, Սիմփսոնների հետ, հա, որ համեմատում են, շատ շոյված է։ Քանի օր առաջ Օսկարը կայացավ, ինչ էմոցիաներ ունեցավ։ Ֆանտաստիկ էմոցիաներ էր։ Հոլիվուդյան կինոարտադրության ոլորտը ինքը տես մնում է խնամի ծանոթ բարեկամ սկզբունքով աշխատող ու միշտ այդ բանը որ գտնել մարդուն, որը կմիջնորդի, որովհետև ստուդիաներին մոտնալը գրեթե անհնար է։ Ագենտին գտնել, հա, դե իսկականից, բայց այն դառնա որ էս արդեն շատ մեծ բան է, էլի, միլիոններ աշխատելու միջոցով։